բարի երեկո, սիրելի բարեկամներ, ոնց եք նախ։ Մենք ոսկեպարկ Իրանցից են գալիս, այնտեղ ճանապարհը փակել էին եւ տեղացիները իրենց ողոքի ձայնն էին ասում եւ այդ ամենը լավ ասենց համապարփակ ռեպորտաժով կտեսնեք, իսկ այժմ ուզում եմ ձեզ մի քիչ Տավուշի լեռներից ցույց տամ։ Հա, ու պատմեմ ինչ է կատարվում, ուղիղ եթեր չեմ մտել, քանի որ որակ դա չի տալիս, երկրորդը հեռուստաընկերությունները արդեն տալիս են, ես խորհուրդ եմ տալիս դիտել 168 ժամը, 5-րդ տալիքը չգիտեմ, այնտեղ կար ուղիղ եթեր տալիս է թե ոչ, հրապարակը ամեն դեպքում լրագրողներով այնտեղ եւ նկարահանումները կար եւ ուղիղ եթերները կար, կարող էիք հետևել եւ Տավուշի թեմի առաջնորդներ, հոգեվորականներ կային հիմնականում, բայց այնուամենայնիվ արդեն ականաձերծումը պաշտպանության նախարարությունը արել էր եւ այն հատվածները, որոնք պետքա հանձնվեն, ճանապարհը ադրբեջանցիների կողմից բաց է։ Ուրեմն 2019 թվականին արդեն Ադրբեջան այդ հատվածում նոր սահմանային կետ է բացել, այդ մասին Ինտերֆաքս Ադրբեջանը գրել է 19 թվականին, որի մասին այս ընթացքում հիշեցրեց Արցախի նախկին փող, չէ, հենց արտգործնախարար Արման Մելիքյանը եւ հիշեցրեց, որ մենք այսպես գոռում կոչում ենք, բայց անողները արդեն իրենց գործը արել են, ամեն ինչ վաղուց պլանավորվածով իրականացվել է։ Հիմա արդեն մայրամուտի մոտ է եւ ով որ Տավուշից է, պատկերացնում եմ ինչքան է կարոտ է, այսպես նկարեմ եւ դուք գրեթե ուղիղ եթերի նման կտեսնեք դա մի քանի րոպե հետո նկարանումներից անմիջապես։ Խնդրում եմ համբերատար սպասել որակյալ արդեն մոնտաժված իմ խոսքով ռեպորտաժին, որտեղ մենք գնացել ենք նաեւ, եթե հիշում եք, Նիկոլ Փաշինյանի արմատները ուսումնասիրելու։ Եթե կարճ կապեմ, ասեմ, որ Ենոք Հավանում ասացին իրա հոր պապական տունը չկա այլևս եւ եղած Փաշինյանները իրանց հետ կապ չունեն ընդհանրապես։ Ես չգիտեմ իրականում այդպես է թե ոչ, ամեն դեպքում դա նկարահանվել է, այդ մարդիկ չեն ուզում որևիցե կապ ունենալ Փաշինյանների հետ։ Հետո գնացինք այդ Ենոք Հավանի հայտնի ապագա ռեսորտը, որը ասացին, որ Հայկ Չոբանյանինն է, որը մարզպետ է, նախկինում եղել է նաև Նորք վերլուծական այդպես կենտրոն, մենք ասում ենք սոցապ քարտերի տեղը, հիմա դեպի Հաղարծին համայնք են գնում, որտեղից իսկական բիոլոգիական մայրն է Նիկոլ Փաշինյանի, Սվետիկ Հովանիսյանը, այնտեղ էլ արդեն հարց ու փորձ են կարել, ոչ մեկ, ասում են, որ այո, այստեղից է, բայց բարեկամներից չկա։ Հետաքրքիրն այն է, որ գյուղապետն էլ է Հովանիսյան, բայց ինքը որևիցե կապող Նիկոլ Փաշինյանի մոր հետ արյունակցական կապերի մասին չասեց։ Ահա, այսպիսի բաներ են, որ ասում է քերի դանել։ Աղստև գետն է, գարուն է, այս հիասկանչ բնությունն էլ այսպես խոսում եմ, բայց չէ, վաղ չկա, անհանգստություն կա եւ մարդկանց այդ տրամադրությունները, որ այս ոնց է լինելու, մինչեւ վերջ չենք հասկացել, այս ու մենք ինչ ենք ընտրել, որ հող է տալիս, այդ տպավորությունը կա, տեղացիները շատ չխոսացին օրինակ իրանցում, իբրև թե չբորբոքվելու համար, բախումների չգնալու, չնայած ես չեմ կարծում, որ այնտեղ որևիցե բախումների խնդիր կա,
եւ ուժայինների հետ կապված հա բարեկները կանգնած էին, բայց անցած օրերի նման ոչ մի ոստիկանություն կողքները անգամ չկար։ Այսօր չկա այնտեղ, դուք ինքներդ էլ երևի կարող է տեսած լինեիք։ Կային հայրենասեր մարդիկ, որոնք եկել տարբեր վայրերից միացել էին քաղաքականությունից, այսինքն պատգամավորներից կային, բայց նրանք դրոշակը չէին բարձացրել, որ եկել էինք, բան ենք արել եւ այլն։ Դե պարզից պարզ է, որ ընդդիմադիր պատգամավորներից կա։ Այդքանը, կային նաեւ մշակույթի ոլորտից մրոն կար, հա, երկիչ Արսենը, ով կար էլ Արամ Նիկոլյան ոճաբան, մի խոսքով այդպես գիշերել էին, նաև կար հարմարանք, որ ծածկի տակ էին անձրև երեկել, հլը նայեք ինչ սիրուն բիսետկա է, էս է լհն, անտառները մեր, արդեն գնում ենք դեպի Դիլիջանի ազգային պարկ, հեսա։ Սոգոն են ծախում, Սինդրիկ, ահա, հաղարդին եկանք, դե առայժմ սիրելի բարեկամներ չենք մողրանում, լայք ենք, մեկնաբան ենք, ով որ չի բաժանորդագրվել, բաժանորդագրվում է, մինչ հանդիպում։